Ընդամենը գիտեմ, որ ձեռքի կոտրվածքներով երեխան, տղաներ էլ են տարել։ Ну, չէ, բանը, հասուն տղամարդիկ, հա։ Իսկ հիմքը հայտնի է ձեզ։ Տեղյակ չեմ, կամաց-կամաց տղաները ասում են ինձ, ես որտեղից իմանամ։ Իսկ փաստաբաններ չկան, ովքեր զբաղվում են այդ հարցերով, տեղյակ են, ուր են տարել։ Մենք ինքներս մեր փաստաբաններն ենք, մեզ ոչ Իրավական գործընթաց է։ Ոչ, սա էլ կանցնենք։ Պարոն Կարապետյան, ճիշտ ասեցին, 45 ձեռք։ Ասա մոտ 45, հիմա կարող է 43, հիմա այդ տղան չի կանգնել, որ հաշվի, թե 43 հա, թե 41։ Ես հարցրի, դուք լսեցիք, սկսեք հարց տալ։ Հստակ ասեք, բերման ենթարկվածների թիվն է 45, ներողություն։ Ինձ նոր հուշեցին, որ այդքան մարդ են այստեղից, հա։ Հենց այստեղ։ Հենց մեր այստեղ։ Խուզարկության վայրի չէ, մեր բնական Իսկ տեղյակ չեք ովքեր են ձերբակալել։ Եթե ճշմարտություն ասելը դա հանցագործություն է, ուրեմն մենք հանցագործներ ենք և հանցագործություն ենք կատարել։ Եթե ճշմարտությունը ասելը դա հանցագործություն է, ապա մենք հանցագործներ ենք։ Ես չէի խոսել, բայց ասում եմ, ամեն Սամվելի գրած բառի տակ մեկ առ մեկ ես ստորագրում եմ։